որ Ագնեսա Խամոյանը, մեր սիրելի գործընկեր, կենտրոնանա պադավատների և պադավետների շատության կամ քչության վրա։ Տիկին Խամոյան, սակայն մի կարևոր բան պիտի ասեմ ձեզ, որպես այդպիսին պադավատ կոչվածը ինքը անձի սեփականությունը չի, դա դրա համար է կոչվում ծառայողական մեքենա։ 26 թվականին, օրինակ, քաղաքացիները կգնան կընտրեն ուրիշ իշխանություն, կընտրվի ուրիշ իշխանություն, այդ մեքենաները կտնորինի այդ իշխանությունը, բայց կա մի ուրիշ բան, անձնական ունեցվածքը ուրիշ բան է, Տիկին Խամոյան։ Օրինակ, այսքան խոսացիք պադավատապետության մասին, ես հիմա առաջարկում եմ մեր լրագրողներին էլ հրավիրենք, իրար հետ գնանք ազգային ժողովի գարաժ, որտեղ և մեր մեքենաներն են, և ձեր մեքենաներն են, օրինակ, և իմ մեքենան է Տիկին Խամոյան, և ձեր մեքենան է Տիկին Խամոյան։ Եկեք, ես այդ բանը առաջարկում եմ անենք, գնանք, որտեղ դա մեր անձնական միջոցներով առնվազն արվում, ու դրա համար մեր քաղաքացիները որոշակիորեն կարող են տեսնել, թե ով ինչ ունի, որն է ում սեփականությունը, դրա մասին է խոսքը։ Չէ, ժողովուրդ ջան, պան Խաչատրյան, ես հասկանում եմ, որ… Լռություն դալիճում։ Լռություն։ Սիրելի գործընկերներ, խնդրում եմ, ես իհարկե, պարոն Խաչատրյան, դե լավ դե, ես նորից… Պարոն Ալեքսանդրյան, մի վարկյան, ես ձեզ տեղափոխելու եմ իրար կողմը ստաստել, որջան ասում, որ դուք զրուցեք, Տիկին Նազարյանին խնդրենք տեղափոխվի, պարոն Խաչատրյանին խնդրենք, պարոն Ողանյանին տեղափոխվի, շնորհակալ, մի խանգարեք, խնդրում եմ, պարոն Ալեքսանյանի մեկ երկու րոպե ավել ժամանակ կտանք, խնդրեմ, ներողություն, պարոն տեղափոխվի, շնորհակալ, մի խանգարեք, խնդրում եմ, պարոն Ալեքսանյանի մեկ երկու րոպե ավել ժամանակ կտանք, խնդրեմ, ներողություն, պարոն Ալեքսանյան, շնորհակալ, շնորհակալություն, պարոն Սիմոնյան, հարգելի գործընկերներ, խոսքը սրա մասին է, հասկանում եք, անձնական ունեցվածքը, դա անձնական ունեցվածքը, պետական ծառայողական գույքին և առհասարակ պետական գույքին մեր մոտեցումը ու ձեր մոտեցումը իրարից խիստ տարբեր է ակնհայտորեն, ու այստեղից է ծագել, հասկանում եք, մեր նաև որոշակի անհամաձայնությունը, տարաձայնությունը ու այն անջրպետը մեր մեջ, որը որ կա։ Մենք մանկապարտեզին նայում ենք որպես մի տեղ, որը պետք է սարքել, որ երեխաները գնան, այնտեղ որպես նախակրթարան, այնտեղ սովորեն, ուսանեն և այլն, և այլն, ձեր իշխանության տարիներին դրան նայել են որպես ինչ վատ օբյեկտ կլինի, որ հիմի եթե ես եժանով սեփական ասնեմ, այս է խնդիրը, ծառայողական մեքենային մենք նայում ենք որպես ծառայողական մեքենա, որը կա, տեղից տեղ է տեղափոխում, կա, գոյություն ունի իրականության մեջ, ձեր իշխանության տարիներին դրան նայել ենք, արա, լավ ես, լավ ա, ինչքան բենզին սրանով կքերենք, սրա զապչաստի վրա ինչքան փող կքերենք, դո վերջում էլ կդնենք աճուրդի, մենք էլ տենդերը բանկ, այդ աճուրդի մեջ մի բանկ անենք, մեր աղբոր քրոջ ընկերուհու չգիտեմ ինչը, կգա էժանով կկպցնի, տարբերությունը էս ա, պետական գույքը պետական գույք ա, այն որ ձեր ես բազմաթիվ մի քանի ժամյա ընդհանուր խոսելա ժամանակի մեջ, իրապես կային խնդրահարույց հարցեր, որոնք մեզ ևս որոշակի օրեն հետաքրքրում են, դա չարձանագրելը նույնպես շատ վատ ու շատ սխալ բան կլինի, հարգելի գործընկերներ, բայց սրա հետ մեկտեղ ես ևս մեկ անգամ ուզում եմ շնորհավորեմ ձեզ, որ դուք այսուհետ դարձել եք իրական Հայաստանի պատգամավորներ, այս առիթով կարծում եմ մի լավ բան կարող եք կազմակերպել, շնորհակալություն։